Ռեսուրսների հավաքագրումը, վերաբաշխումն ու ծախսերի կառավարումը հանրային ֆինանսների կառավարման համակարգի կարևորագույն բաղադրիչներն են։ Իսկ ինչպիսին պետք է լինի ֆինանսների բնագավառում պետական քաղաքականությունը և ինչ գործառույթներ ունի ֆինանսների նախարարությունը պետական միջոցների կառավարման էկոհամակարգում։ Այս և էլի մի շարք առանցքային հարցերի շուրջ էր քննարկումը ֆինանսների նախարարի հետ հանդիպմանը։ Բյուջե ենք հաստատում, բյուջե ենք քննարկում, տարբեր ոլորտային եւ այլն, եւ հաջորդ խնդիրը մեր նախարարությունում որոշել, թե ինչքան ծախսել, որովհետեւ ծախսելով էլ կարող ենք խթանել ինչ որ բաներ։ Նախ ծախսելով մենք մեր երկրի առաջ կանգնած որոշ հարցեր ենք լուծում, բայց հələ որ դրա մասին չխոսենք։ Ծախսելու քանակով պետությունը փող ա լցնում տնտեսության մեջ, դրանով շարժելով այդ տնտեսությունը։ Եթե մի քիչ շատ լցնի չափից, ինֆլյացիա կլինի, էլի գնաճ կլինի, գները բարձր կլինեն։ Եթե հարկը հավաքի ու չծախսի հանկարծ, պրոբլեմ կլինի, որովհետև մարդկանց ձեռը էլ փող չի լինի։ Տնտեսական աճի խթանման համար նաև պետությունը կարող է վարկ վերցնել, թողարկել պարտատոմսեր և կատարել ֆինանսական ներդրումներ, ձևավորելով ներքին և արտաքին պետական պարտք։ 2025 թվականի տարեվերջի տվյալներով Հայաստանի պետական պարտքը կազմել է 14,5 միլիարդ դոլար՝ արտաքին և ներքին պարտքերը միասին։ Պետական պարտքը 2024 թվի համեմատ աճել է 13,1%-ով կամ մոտ 1,7 միլիարդ դոլարով։ Շատ հաճախ մանիպուլացնում են հարցը, թե Հայաստանի արտաքին պարտքը դեպի ուր է գնում, դրա ռիսկները։ Ես կուզենամ, որ մեր երիտասարդները, քանի որ իրանք էլ հեռանկարային են մտածում ու ապագա տնտեսագետ են ու նաև ապագայի վրա հաշվարկներ են անում, այն վախեցնող վերնագրերն ու հոդվածների հակառակ կողմը դուք ներկայացնեք։ Հայաստանը դեֆիցիտային բյուջե է ունեցել իր հիմնադրման օրվանից սկսած, նշանակում է իր պարտքը աճել է։ Ամեն տարի աճում է եւ աճելու է, քանի դեռ մենք որոշել ենք, որ ուզում ենք ավելի շատ ծախսենք, քան եկամուտ ունենք։ Որոշման հարց է։ Բոլորը լավ է, ոնց որ թե ոչ մեկ դեմ չի դեֆիցիտին, որովհետեւ բոլորը ուզում են շատ ծախսեր անեն։ Ընդ որում բողոքում են, թե ինչի ծախսերը քիչ է։ Ասում են, ինչի եք պաշտպանության նախարարության բյուջեն կրճատել, ինչի եք թոշակառուների բանը չեք բարձրացնում, թոշակը եւ այլն եւ այլն։ Հիմա մենք դա պատասխանատու ենք, որպեսզի այնքան պարտք վերցնենք, որ կարողանանք դա փակենք։ Նոր պարտքեր վերցնելու հետ մեկտեղ Հայաստանը մարում է նաև նախկին պարտքերը։ Պարտքի մարման և սպասարկման առումով անցած տարին բարդ է եղել, նշում է ֆինանսների նախարարը։ Մարտին միջազգային կապիտալի շուկայում տեղաբաշխվել է 750 միլիոն դոլար եվրոբոնդ, որը ներառվել է արտաքին պարտքի կազմում։ Այս տարի պարտքի մարման և սպասարկման համար պետությունից կպահանջվի 1,5 տրիլիոն դրամ, որից մոտ 420 միլիարդ դրամը միայն տոկոսավճարներն են, որոնք կազմում են բյուջեի ծախսերի ավելի քան 12%-ը։ Հավաքվող հարկերը 12%-ը ուղղվում է պարտքի սպասարկմանը, այսինքն տոկոսի մարմանը։ Իմ կարծիքով դա բարձր է։ Եվ մենք պետք է առաջիկայում դա նվազեցնենք։ Ինչի է դա բարձր։ Այդ տոկոսը որոշվում է երկու բանից, թե ինչքան պարտք ունես, բնականաբար, եւ այդ պարտքը ինչ տոկոսով ունես։ 20 թվականից հետո ամբողջ աշխարհում տոկոսները բարձրացել են, որովհետև ինֆլյացիա էր եւ այլն եւ այլն, տարբեր պատճառներով պարտքի տոկոսները բարձր են։ Եվ ընդամենը մի տարի է, որ այդ տոկոսները սկսել են մի քիչ իջնել, եւ դրա համար ես հույս ունեմ, որ այդ տոկոսների իջնելու եւ մեր եկամուտների շեշտակի աճի հետևանքով այդ տոկոսը կիջնի։ Հաջորդ հարցը վերաբերում էր ֆինանսների բաշխմանը, ինչպես եւ ինչ սկզբունքով է որոշվում, թե որ ստորաբաժանմանը որքան գումար պետք է հատկացվի։ Ուսանողներին ու դասախոսներին մասնավորապես հետաքրքրում էր կրթության ոլորտի ֆինանսավորումը։ Վերջին 3 տարիներին կրթության բյուջեն աճել է մոտ 44,9%-ով, բայց բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության ծրագիրը, այսինքն ամբողջ բարձրագույն կրթության տրամադրվող միջոցները ընդամենը 4,3%-ով են աճել։ Դուք եք, չէ՞, վերջնական ինչ որ սկզբունքով որոշում ինչու համար այս ծախսը հատկացնենք սրան, ո՞րն է այդ մի քանի կարևոր սկզբունքները։ Երբ որ բյուջետային փուլում ասում ենք, սիրելի գործընկերներ, սիրելի կրթության նախարարություն, Ձեր բյուջեն ենթադրենք 350 միլիարդ դրամ է։ Խնդրում ենք ներկայացնել ձեր բյուջեի բացվածքը 350 միլիարդ դրամի շրջանակներում։ Մեր բոլոր նախարարությունները ներկայացնում են, ասենք 350-ին գումարած 50, իսկ 400 միլիոնի հայտ են բերում։ Եվ ֆինանսների նախարարությունը ոչինչ չի կարող անել, քան վերցնի եւ ասի սկզբունքների հարց չկա։ Քաղաքականություն որոշող մարմինը ինքը որոշել է, որ 350-ը պիտի բաժանվի այս ուղղություններով։ Տարածքային համաչափ զարգացում ապահովելու համար մարզերին եւս հատկացումներ են արվում, տարեկան աճում են տրվող պետական դոտացիաները։ Համահարթեցման սկզբունքով ֆինանսավորումը բյուջեների եկամուտների եւ ծախսերի միջեւ առաջացած տարբերությունը փակելու համար է։ Իսկ դոտացիան համայնքներն ուղղում են աշխատավարձերին, բնակավայրերում կենսական շատ խնդիրներ էլի մնում են չլուծված։ Այսօր գյուղերը դատարկում են, դպրոցները փակվում են, գյուղական բնակավայրերում Շիրակի մարզի հովիվներ չեն մնացել։ Գյուղացիները կատակում են, ասում են, հովիվները գնում են պարեկ են աշխատում։ Այնտեղ եկամուտը ավելի շատ է։ Գյուղական բնակավայրերում անասունները վաճառում են, տեղափոխվում են Երևան, որտեղ այնտեղ եկամուտը ավելի շատ է, քան այդ գյուղական բնակավայրում։ Այս սա ամենամեծ պրոբլեմն է, որը մեր պետության այսօրվա դրությամբ անվտանգության թիվ մեկ խնդիրն է։ Այ ֆինանսների նախարարությունը այդ ուղղությամբ ինչ միջոցներ է նախատեսում ձեռնարկել։ Մեր զբաղվելիքի մեջ տարածքային համաչափ զարգացման հետ կապված հարցեր չկան։ Այսինքն մեծ հաշվով մեզ չի հետաքրքրում, թե ոնց կը դա ֆինանսական առումով, հա, ֆինանսական առումով ես անձամբ բնականաբար ցանկացած խելամիտ մարդ մեր երկրում ուզում է, որ համայնքները շատ ուրիշ ձև զարգանան եւ դա է պատճառը, ձեզ ասեմ, որ օրինակ մենք ունենք 16 միլիարդ սուբվենցիա տարեկան հաստատած, բայց տարվա վերջում 33 է ֆինանսավորվում։ Տարեցտարի ավելանում են դոտացիաները Շիրակի մարզի տարբեր համայնքների։ Գյումրունը կարող եմ ասել, որ 25-26-ի համեմատությամբ եւս մոտ 500 միլիոն դրամով ավելացել է, իսկ ընդհանուր առմամբ 18 թվականից հետո կրկնապատկվել, մի քիչ էլ ավել։ Նույնը վերաբերում է բոլոր համայնքներին Շիրակի մարզի, այդ դոտացիաների մասով հենց այն կառավարության տված գումարներն է, որով կարողանում են համայնքները թե աշխատավարձներ բարձրացնել, թե այլ համայնքային գործեր անել։ Առաջիկա տարիներին առավել զարգացող ոլորտները ֆինանսների նախարարը նշեց, որ մեր երկրում լինելու են տեղեկատվական տեխնոլոգիաները, սպասարկման եւ լոգիստիկ ոլորտները, որոնց համար մեծ ներդրումներ կպահանջվեն։ Հասմիկ Թումասյան, Վահագն Վարագյան, Հորիզոն։